Ծխի մեջ կորած քաղաք, վտանգավոր արտանետումներից խեղդվող քաղաքացիներ և, բնականաբար, նորից անմեղ իշխանազավթ ռեժիմ։ Դե իրենք, ինչպես միշտ, ոչնչում մեղավոր չեն։ Հերթական անգամ ինչ-որ միստիկ ուժեր կգտնվեն, ովքեր այս անգամ էլ այրեցին քաղաքային աղբանոցը։ Ինչպես մեր բոլորի աչքի առաջ ծախեցին Արցախը, բայց հետո ասացին, դե վաղուց ծախել էին, ինչ-որ միստիկ ուժեր հանձնել էին։ Հիմա նույն տրամաբանության մեջ ինչ-որ միստիկ ուժեր այրել են քաղաքային աղբանոցը։ Էլի, իհարկե, իշխանազավթ ռեժիմը մեղավոր չի։ Իրենք ոչ վատ կառավարման համար են մեղավոր, ոչ երկիրը ծախելու մեջ են մեղավոր, բոլորս մեղավոր ենք, իհարկե, բացի իրենցից։ Ու արդեն գիտեմ, թե ինչ է լինելու, որովհետև հերթական անգամ քննչական և մեղադրական վարկածներն արդեն կան։ Կգտնեն ուղղակի մեկին ու վրա կբարդեն հիմա էլ այս աղբանոցի այրման մեղքը։ Ինչպես միշտ, իշխանազավթ ռեժիմը դուրս կգա անմեղ ու անօգնական։